Որպես քառորդյա պատերազմից հետո առաջինը Սարգսյան Ալիև հանդիպման արդյունքները Արմեն Ռուստամյանը դրական է գնահատում։ Ասում է, կարևորը վերահաստատվեց, որ խոսք լինել չի կարող զինադադարի նոր պայմանագրի մասին։ Այլ խոսքը գնալու է 94-95 թվականի զինադադարի ռեժիմի եւ դրա հետ կապված պայմանագրերի մասին, որը չափազանց կարևոր է, որովհետեւ դա արդեն իսկ ձևաչափն է հստակեցնում, որտեղ երկակողմ է եղել։ Զինադադարի խախտման դեպքերը վերահսկող մեխանիզմների սահմանին դիտարկում իրականացնող ԵԱՀԿ գործող նախագահի հանձնակատարի թիմը ընդլայնելու մասին համաձայնությունները ևս ըստ Ռուստամյանի կարևոր ձեռքբերումներ են։ Այսքանը որպես ստարտ կարծում եմ կարելի է դրական համարել, բայց բնական է մնում են հիմնական հարցերը, բովանդակային հարցերը, բայց այս հանդիպման նպատակը բովանդակային հարցերին անդրադառնալն չէր։ Տեսականորեն ձեռք բերված համաձայնությունները կարևոր են, իրականում իշխողը անվստահության մթնոլորտն է, կարծում է Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամ, հանրապետական խմբակցության պատգամավոր Կարեն Բեկարյանը։ Իրականում ես կարծում եմ, որ վստահության մակարդակը այնքան ցածր է հիմա Իլհամ Ալիևի նկատմամբ եւ Ադրբեջանի ղեկավարության, հա, որ ասել այս պայմանավորվածությունները այսպես ենց կգործեն առանց ոչ մի խնդրի, առանց ոչ մի պրոբլեմի եւ այլը, նույնիսկ այդքան լավատես չէի լինի։ Եվ հետեւաբար ստեղից գալիս է, որ զգոնությունը պիտի լինի մաքսիմալ մակարդակի վրա, չեմ բացառում ցանկացած պահի հնարավոր նոր պրովոկացիայի էլեմենտ։ Այսուհանդերձ ակնհայտ է, որ հանդիպումը որոշ չափով լիցքաթափեց այդ պատերազմյան իրավիճակը, ու Ալիևի համար պարզ դարձավ, որ հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծվել չի կարող։ Այս մասին հայտարարեցին նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Նման բովանդակությամբ հայտարարությունները, Բեկարյանն ասում է, նորություն չեն, խորհուրդ է տալիս թերթել ժամանակագրությունը։ Հետ գնանք հասնենք փետրվար մարտ, որևէ մեկը այլ բան էր հայտարարում։ Անընդհատել հայտարարում էին ռազմական լուծում չկա։ Արվեց փորձը։ Երկու երկրների հանդիպումը Վիեննայում բանակցային գործընթացից դուրս էր, այն ըստ պատգամավորների հանդիպում էր բանակցությունները վերսկսելու հնարավորության մասին։ Արմեն Ռուստամյանը ասում է, բանակցություն կլինի, եթե մասնակցեն երեք կողմերը՝ ներառյալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Անդրադառնալով Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությանը, հունիսին ևս մեկ հանդիպում կազմակերպելու մասին, Ռուստամյանը նկատում է, ապրենք մինչև հունիս հրադադարը չխախտելով։ Մարիամ Բարսեղյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն Այսօր։